Ճիշտ ասած այդքան տեղյակ չեմ, որ ինչու չի կառուցվում, բայց ասել եմ կառուցի, բայց երբ արդեն տարի լրանում համարյա թե ու երեխաները դպրոց են գնում, այսինքն ոչ միայն երեխաները, այլև աշխատողները երթուղային տաքսով տանում է ու բերում, բայց դա մինչև երբ։ Եվ եթե երեխաները արձակուրդ են լինում, երթուղայինը չի գալիս։ Ամբողջ մասսան կայարանը կտրված է Այրում քաղաքից։ Էլ չմոռանամ ասել, որ ծերեր կան, մեծեր կան, չգիտեմ, փոքր երեխաներ կան, մանկապարտեզ գնացողներ կան, ժամերը բոլորովին չի համապատասխանում։ Օրինակ առաջին, երկրորդ, երրորդ դասարանի երեխաներ, այսինքն տարական դպրոցի երեխաները վերջացնում են ժամի 12-ին 1-ին, դասեր ամենաշուտ, երթուղայինը գալիս է միայն ժամը 3-ին։ Երեխաները այդքան ժամանակ թափանում են։ Ծնողները ի վիճակի չեն որ գնան իրանց երեխաները, ասեն տաքսի վարձեն ու բերեն տուն, բայց մի կերպ են անում։ Իսկ ճանապարհն էլ այնքան երկար է, այսինքն դա մարդատար չի, ընդհանուր տրանսը այնքան երկար է, որ հնարավոր չէ փոքր երեխաները տրանսպորտից օգտվել կամ թե մի վթար պիտի տեղի ունենա։ Եթե մի դեպք տեղի չունենա, այդ արդեն ժողովրդի ուշադրությունն է, բայց եթե լինի, ու այն վաղ ասել են, վա, ես ինչ եղա։ Մի խոսքով, շատ կարևոր է կամուրջը մեր։ Գոնե կառուցեն ինչպիսին, որ ուզում է լինի, ուզում է ճոճվող լինի, ուզում ասենք ընդհանուր լինի, կարողանա Այրում քաղաքի հետ կապ պահպանել աղջիկ ջան, ծերերը հեչ հնարավորություն չունեն դուրս գալ, իսկ այստեղ էլ այնքան աղքատ մարդիկ կան, այսինքն մենք բոլորս, որ ի վիճակի չենք տրանսպորտից օգտվել, իսկ մի քանի տուն էլ ասենք մեքենա ունի, որ մի օրը դրանց խնդրենք, որ մեզ տանեն, մարդիկ են ամենք նրանց գործով գնում են, ոչ մեկը մեծ պարտավոր չի, խոստացել են, որ սարքեն, բայց չսարքեցին, թե ինչու չգիտեմ, աշխատանքներն էլ դեռ բոլորովին սկսված չեն։ Ամիրյան Լաուրա, նախկին մանկավարժ։ Այրում կայարանի բնակիչ։ Այրում կայարանի բնակիչ, թոշակառու, ուղղակի շատ անհանգստացած եմ բոլորի համար, նաև ինձ համար։ Ես էլ խնդիրներ ունեմ, գնում եմ բուժարան, գնում եմ հիվանդանոց, ինչով չգիտեմ, պատահակ։